ռոստիկանությունը ամենից տեսնում է եւ գիտի պատվիրատուներին եւ ամեն ինչ։ Հաճույքը գիտեք։ Խորհուրդ եմ տալիս հանգիստ ապրը։ Ձեր ճշնամիները գիտեք, որ ես հոտով եմ զգում նրանց։ Իմ աշխատանքն է իմանալ ամեն ինչ։ Բայց շատ հաճախ ձեզ հնարավոր չէ որ ուրիշ կերպ ներկայացնեմ իրականությունը ձեր մտերիմներին։ Թող սեփական։ Թող սեփական տխմարությունը մի քիչ շատ ցույց տան լրատվա միջոցներով դրանով իսկ վարկաբեկել իրեն։ Շատ են ձեր ճշնամիները, պարոն Գասպարյան։ Ես ճշնամիներ չունեմ, պրինցիպի, բոլոր իմ գործողությունների մեջ, բայց տկարամիտներ շատ կան, ու մեծ ստիպված եմ լինում շփվել, Եվ կարծում եմ, որ տկարամտության դրսևորումները հնարովի այդպեսի թեմաներով են տալ, այնպես որ ցավակցում եմ ես նրանց։ Մի քիչ կհանդուրժեմ, շատ չեմ պատրաստվում հանդուրժել։ Դուք բարձր պաշտոնների, ավելի բարձր պաշտոնների հավակնություններ մամուլում գրվեց, իբր դուք վարչապետ եք ցանկանում դառնալ, կուլիսներում էլ խոսվեց ներագրողական հանդիպման շրջանում, քննարկումներին ընդունում։ Ուրեմն ինձ քչից թե շատից ճանաչողները գիտեն իմ տեսակը։ Ես նույնիսկ այն ժամանակ, որ բանակում եմ եղել, ես եղել եմ ոստիկանապետ, սա իմ մասնագիտությունն է, իսկ մնացած այդ պաշտոնները դա հիվանդ երևակայություններն են, ես չեմ տարապում, ես գտնվում եմ իմ տեղում, և սա իմ տեղն է, նման եմ երեսկոտ կամ էլ դատարկախոզ մարդու։ Ձեր համար առաջին հերթին մայիսին ինչ է, հայրենականի հաղթանակ շուշի։ Իմ համար առաջին հերթին միաբանության օրը, երբ մենք միասին ենք լինում, մենք ունենում ենք և շուշիներ, և հայրենական պատերազմի հաղթանակներ, երբ մենք տարանջատվում ենք, ունենում ենք տխմար հոդվածներ։